Կոծել մայրի մանուշանգին, լույս խոշոմներ ու գծել մայրի մանուշանգին, ահա նստած ես տանդեմ ու կանաչած թթենին, դեմքից տվեր է գծել մայրի մանուշանգին, նստել ես լուր ու տխոր, հինորեն ես հիշում այն, որ եկել են ու անցել մայրի մանուշանգին, և հիշում ես քո որդուն, որ հեռացել է վաղուց, ո՞ւր է արդյոք հեռացել մայրի մանուշանգին, ո՞ւր է արդյոք հիմա նա, ո՞չ արդյոք թե մեռած, և ի՞նչ դներ է ծեծել մայրի մանուշանգին, և երբ հոգնած է եղել, երբ խաբվել է սիրուց, ո՞ւմ գրկում է հեծեծել մայրի մանուշանգին, մտորում ես դու տխուր, օրում է թթենին, տխրությունը քո անձիդ մայրի մանուշանգին, և արդյունքներ դառնալ ահա ընկնում են մեկ-մեկ, քո ձեռքերի վրա ծեր մայրի մանուշանգին։